Բարև ձեզ, ռուստովկական Վանդակն է, շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Այսօր մենք խոսենք Զանգեզուրի պատմության, որից այսքան արդեն երկար ժամանակ է խոսում ենք, վերջին արարի մասին, եթե կարելի է ասել այդպես Զանգեզուրյան դրամայի վերջին արարի մասին։ Կտեսնենք Զանգեզուրի անկումը, կտեսնենք թե ինչպես է նժդեհ հեռանում Զանգեզուրից վերջնականապես։ Այսօր գնահատականներ չենք տա, այսօր մենակ կհետևենք դեպքերի ընթացքին, վերջնական գնահատականը ամփոփումը կթողնենք հաջորդ մեր զրույցին։ 1921 թվականի ուրեմն գարնան վերջի ամռան սկզբի դրությամբ, մայիսի, հունիսի դրությամբ Զանգեզուրը կամ ավելի շուտ ճիշտ պետք է ասել Սյունիքը Վազձորի մի հատվածով միասին մնում էր ամբողջ Անդրկովկասում, կամ եթե այսօրվա լեզվով ասենք հարավային Կովկասում վերջին շրջանը, որը դեռ սովետական չէր, ենթակա չէր սովետական միությանը, եւ մեծ հաշվով նաեւ եթե վերցնենք սովետական միության այդ, ու այն ժամանակ դեռ սովետական միություն չէր, բայց այդ պայմանական սովետական միության այդ տարածքը շատ քիչ շրջաններից էր ընդհանրապես, ամբողջ եւ Ռուսաստանի մասշտաբով եւ մնացած տարածաշրջանների մասշտաբով շատ քիչ տարածքներ էին մնացել, որ դեռ շարունակում էին դիմադրությունը բոլշևիկներին։ Եվ Անդրկովկասում համենայն դեպս վերջին կազմակերպված դիմադրություններ, վերջին, այսպես ասենք, հակասովետական կամ ոչ սովետական շրջաններ մնում։ Բայց արդեն իրադրությունը գնում էր դեպի անկում։ Եթե խոսենք Գարեգին Նժդեհի մասին, ապա եթե մենք դատենք այն աուտենտիկ նյութերից, որ այդ ժամանակվանից հենց մնացել են, այլ ոչ թե հետադարձ արդեն հուշերից, մեկնաբանություններից, եթե դատենք էլի եմ կրկնում աուտենտիկ նյութերից, ապա այդ շրջանում էլ ինքը դեռ վճռականություն ունի, դեռ վճռականը շարունակելու պայքարը, եւ նույնիսկ ծրագրեր կան, ոնց որ պատկերացումներ կան, որ կարող է դեռ ամբողջ Հայաստանով մեկ վերականգնել անկախությունը, պլաններ կան նույնիսկ ընդհուպ մինչև Երևանը ազատագրելու։ Որքանով դրանք այդ իրավիճակում ռեալիստական էին, ռեալիստական չէին, սա մի կողմ ենք թողնում այս հարցը, էլ եմ ասում զուտ արձանագրում ենք այս պահին փաստը, փոխվել էր իրավիճակը, մենք նրա մասին խոսել ենք, փոխվել էր ոչ միայն արտաքին իրավիճակը, այլ ավելի շատ հենց ներքին իրավիճակը եւ բուն Զանգեզուրում հենց ներքին իրավիճակը, եւ դա էր նաեւ Զանգեզուրի անկման կարևոր պատճառներից։ Մենք տեսանք, որ Երևանից եկած այդ փախստական, որում փախստական նաև զորքի հոսքը, քաղաքական գործիչների հոսքը, որի մի մասը մնաց Զանգեզուրում, մի մասը արդեն տեղափոխվեց Պարսկաստան, Թավրիս, ինքը իրավիճակ հոգեբանական նախ իրավիճակ փոխեց Զանգեզուրում, մի կողմ թողած, որ իհարկե նույնիսկ եթե այդ իրավիճակը չփոխվեր, բուն այդ Սյունիքի անվերջ դիմադրությունը սովետական իշխանությանը իհարկե մի քիչ հարցականի տակ է, հնարավոր է թե հնարավոր չէ, մենք գիտենք, մենք պայմանավորվել ենք, որ անհնարին բան չկա, բայց ամեն դեպքում իհարկե դժվար է պատկերացնել, որ եթե չկա համահայաստանյան դիմադրություն կամ համակովկասյան դիմադրություն, ապա առանձին վերցած Սյունիքը կարող էր դիմադրել սովետական իշխանությանը, ամեն դեպքում սա հավելյալ գործոն էր, որ արագացնում է անկումը, որտեղ դրամատրություն է փոխվում, հոգեբանություն է փոխվում, Երևանից եկած եւ Զանգեզուրում մնացած այդ զորքը, այսպես ասած երևանյան զորքը, որի մեջ նաև մեծ դեր էին խաղում տաճկա հայերը, ինչպես ասացինք, ինքը անկումային դրամադրությունների մեջ էր, այդ թվում նաև հրամանատարությունը, պայքարի շարունակելու իմաստ չէր տեսնում, ըստ էության նաև չէր ենթարկվում հաճախ կամ դժկամությամբ էր ենթարկվում կամ կիսատ էր ենթարկվում սպարապետի հրամաններին, Նժդեհի հրամաններին, մի բան, որ չէր եղել այն ժամանակ, երբ որ Նժդեհը դեռ հենց Սյունիքի ուժերի վրա հենված շարունակում էր իր պայքարը, նման բան չկար, այստեղ այս բանն է մտնում, եւ անկումային տրամադրությունը, եւ հրամաններ չկատարելու այս տրամադրությունը, բացի այդ, այս քաղաքական անորոշությունը, անհասկանալիությունը, երկու կառավարությունը անդադ խաղալիս այնպես իջ դերն է խաղում, որովհետեւ էլի պարզ է, որ Նժդեհի պայքարի մեջ դրա հաջողության կարևոր հիմքերից մեկն էր այդ ըստ էության միանձնյա իշխանությունը, հա, որովհետև դե հասկանում եք բոլորդ, որ նման պայմաններում, նման պայքար մղելու համար պարզ է, որ պետք է միանձնյա իշխանություն լինի, այլ կերպ հնարավոր չի։ Իհարկե դեմոկրատական ինստիտուտներ կային Զանգեզուրում եւ այլն, բայց հասկանալի է, որ այս ամբողջը հիմնված էր Նժդեհի անձի վրա եւ
եւ ռազմական եւ քաղաքական միջազգային իշխանության։ Այստեղ էս էլ է խախտվում, որովհետեւ գալիս է փրկության կոմիտեն եւ սկսվում է այս անհասկանալի բավականին խաղ, ասեմ, ինչ ասեմ, այս կառավարությունների հետ, որ առանձին Լեռնահայաստանի կառավարություն կա, առանձին Հայաստանի Հանրապետության կառավարություն կա, հետո դրանք ի վերջո նաեւ միավորվում են 1921 թվականի, այս միանգամից ասեմ 1921 թվականի հունիսի 1-ին որոշում է, որ միավորել եւ հրճակել արդեն, որովհետեւ հիշում եք, մինչեւ այդ Լեռնահայաստանի կառավարությունները հրճակվել, հետո այս որոշումն էլ են փոխում հունիսի 1-ին հրճակում են Հայաստանի Հանրապետության կառավարություն, այսինքն Զանգեզուրը Լեռնահայաստանը հրճակում են հենց Հայաստանի Հանրապետություն, եւ այստեղ կառավարության գլխավոր նշանակվում է Սիմոն Վրացյանը, իսկ Նժդեհը նշանակվում է Սպարապետ, սա նույնպես ըստ մի կողմից հարցը կարծես թե լուծում է ֆորմալ մի կառավարություն է դառնում, բայց իրականում էլի միասեր մարմին չի սա, եւ հակասություններ կան, այս հակասություններն էլ մտնում են, այս քաղաքական անորոշությունն էլ մտնում է, ընդհանուր առմամբ արդեն այդքան էլ հասկանալի չի, թե ինչ քաղաքական դրամաբանությամբ են ընդհանրապես շարժում, որովհետեւ կա նաեւ այն հանգամանքը, որ արդեն դաշնակցության ղեկավար մարմինն էլ, որը արտասահմանում է, կարծես թե այլևս հակված չի աջակցելու այս գաղափարին, հա, սովետական իշխանության դեմ պայքարի գաղափարին, նույնիսկ դաշնակցության արտասահմանյան մարմինը կամ գերագույն մարմինը, որը այդ ժամանակ Բուխարեստում էր, կարծեմ, եթե չեմ սխալվում, գտնվում, կապ է հաստատում բոլշևիկների հետ բանակցությունների առաջարկով, հետո այդ բանակցությունները լինում են ավելի ուշ, դա այսպես կոչված Ռիգայի բանակցություններն են, դրանց մասին մենք հիմա չենք խորանալու, բայց նաև աջակցությունը կուսակցության կողմից այդքան էլ միանշանակ չի, նաև տեղի Զանգեզուրի Սյունիքի բնակչության վրա էլ այս ամբողջ մթնոլորտը ազդում է, եւ որտեւ հակասությունները նաև կենցաղային մակարդակում առաջ գալիս, երևանցիներ, տաճկահայեր, զանգեզուրցիներ, գիտեք ինչպես է լինում, դա նույնիսկ ես էլի դատապարտելով չեմ ասում, ինչ որտեղ բնական են սրանք, այս հակասությունները ընդհուպ մինչև կենցաղային մակարդակ նույնպես դիմադրողականությունը ուրեմն շատ ուժեղ կերպով նվազեցնում են, ամեն դեպքում կա դեռ գոնե Նժդեհի կողմից պատրաստակամություն պայքարը շարունակելու, նաև շարունակում է փորձերը արտաքին բանակցությունների, նորից էլի Պարսկաստանի հետ, բայց միայն Պարսկաստանի կենտրոնական կառավարության հետ չէ, ատրպատականում եղած տեղական, ուրեմն պարսկական իշխանների հետ որոշակի էլի համաձայնություններ փորձում է ձեռք բերել, որպեսի համենը դեպս թիկունքը ապահով լինի, քանի որ այստեղ նույնպես հակասություններ իրենք ունեին բոլշևիկյան ռուսական ծավալման դեմ, եւ քանի դեռ ունեին, փորձում էին դեռ Նժդեհի հետ ինչ որ չափով համագործակցել, գոնե Պարենի հարցում եւ այլ նման հարցերում, նորից փորձ է արվում ուրեմն բանակցությունների մեջ մտնել, ուրեմն այդ Ղուբատլուի եւ Լաչինի շրջանի այդ մուսուլմանների հետ, որոնք քուրդ էին հիմնականում, մասամբ նաեւ թրկածած կարդեր, այդտեղ էլ որոշ պայմանավորվածություններ էլի ձեռք են բերվում համատեղ պայքարի, ճիշտ է, այդ համատեղ պայքարը որպես այդպիսի տեղի չի ունենում, բայց համենայն դեպս այդ շրջանները, այդ քրդաբնակ շրջանները որոշակի չեզոքություն պահում են այս բախման մեջ, ապագա նաև մենք տեսնենք, որ ռազմական նորից գործողություններ են ծավալվում, որոշակի չեզոքություն գոնե պահում են, այդ իմաստով էլի թիկունքը ապահովում է ներսում, Նժդեհը անընդհատ գործում է, տեղիստեղ է տեղափոխվում, հանդիպում է գյուղացիների հետ, բնակչության հետ, Սիսյան, Գորիս, Ղափան, անընդհատ տեղաշարժերի մեջ է, փորձում է ժողովրդի ոգին բարձր պահել, փորձում է նաև իր սպայության հրամանատարների հետ աշխատել, բայց ամեն դեպքում այստեղ հատկապես հրամանատարների հետ խնդիր կա, որովհետև էլի այս կոմպրոմիսների արդյունքում, ուրեմն տեղի Սյունիքի, ասենց ասած, կառավարություն եւ Հայաստանի կառավարություն, որքան էլ միավորված լինել, էլի դա կոմպրոմիս էր ենթադրում, ասենք օրինակ Նժդեհի տեղակալ շարունակում էր մնալ Կուռոթ Արխանյանը, արևմտյան ճակատի, այսպես կոչված արևմտյան ճակատի հրամանատարը Սյունիքի, այսինքն Վայսձորի ուղությամբ գործող, եւ Կուռոթ Արխանյանը նույնպես հակված չէր շարունակելու այս պայքարը, հակված չէր դիմադրությունը շարունակելու, եւ դա արտահայտվում
արդեն ռազմական գործողությունների վրա, նույնը Յապոնի դեպքում էր, նա նույնպես իր հուշերում էլ գրում է, որ արդեն ինքը իմաստ չէր գտնում այս պայքարը շարունակելու մեջ եւ նույնիսկ գրում է, որ Նժդեի հրամաններին չէր ենթարկվում կամ ուշացմամբ էր ենթարկվում, հենց ինքն է գրում, ինքը այդպես է ճիշտ համարել, այսինքն այս խնդիրն էլ կա, ամեն դեպքում էլ եմ ասում, Նժդեը փորձում է դեռ ինչ-որ կերպ իրավիճակ ուրեմն պահպանել, նաև չգիտեմ որոշակի առումով գուցե պատրանքային հույսեր է կապում ընդհանուր իրավիճակի հետ, հուսալով, որ Ռուսաստանում ամեն դեպքում հակաբոլշևիկյան ինչ-որ տրամադրություններ կամ ապստամբություններ կարող են լինել եւ այլն։ Հա, եւ նաեւ ինչներ ազդում ամեն դեպքում, ինչներ ազդում տեղի բնակչության վրա, Սյունիքի նաեւ բոլշևիկյան քարոշչությունը, ագիտացիան այդ շրջանի ուժեղ ազդեցություն ուներ, որովհետեւ այս նոր քաղաքականությունը, որը սկսել էին վարել, մենք վերլուծել ենք, թե ինչի իման վրա, այս նոր քաղաքականությունը, որ ամեն դեպքում այլևս չեն կրկնվելու այն բռնությունները, այն ճնշումները, որ եղել են, եւ այսպես ասած հաշտության իբր քաղաքականություն է վարում սովետական Հայաստանը, սա նույնպես սկսում է ազդել եւ բավականին նաեւ կարելի ասել այդ ժամանակ տարածում են ընդհատակյա բջիջներ նաեւ կոմունիստական, այնպես չի որ Սյունիքում բոլորը հակաբոլշևիկյան էին տրամադրված, կային նաեւ հակառակ տրամադրությունների մարդիկ եւ նրանք էլ բավականին քանակ էին եւ կազմակերպված էին, սրանք էլ աշխատում են ներսից քայքայելու համար իրավիճակը, բացի այդ բազմաթիվ թռուցիկներ եւ այլն սկսում են տարածվել եւ այդ թվում շատ մեծ շեշտ է դրվում միջալուց այն խոստման վրա, որ իբր Լեռնային Ղարաբաղը վերջնականապես որոշվել է միավորել Հայաստանի հետ։ Այս իմաստով Զանգեզուրի բնակչության մեջ են թռուցիկներ, ուրեմն տարածվում հունիս ամսին 2021 թվականի նաև Հայաստանի թերթերում են դրա մասին գրում, սա արդեն վերջնական կայացած փաստ են համարում, որ Լեռնային Ղարաբաղը վերջնականապես միավորվել է, որոշվել է Հայաստանի կազմում լինի, այս իմաստով նաև պաշտոնական ստորագրություններով գրություններ, հոդվածներ եւ այլն հարաբերակումներ են լինում Միասնիկյանի ստորագրությամբ։ Հիմա մենք չենք խորանում, թե ինչու հետո դա չեղավ կամ ինչ մաներ սա, մենք ընդհանուր առմամբ այս իրավիճակը վերլուծել ենք, խոսել ենք դրա մասին, որ անընդհատ այս խոստումները կային եւ Նախճեվանի մասով եւ Ղարաբաղի մասով եւ նույն Սյունիքի մասով, եւ սա իհարկե նույնպես ազդում է արդեն Սյունիքի դրամատրության վրա, որովհետեւ մտածում են, դե եթե Լեռնային Ղարաբաղի հարցը լուծել են հոգուտ, ուրեմն Հայաստանի, ապա Սյունիքի հարցն էլ այդ դեպքում ոնց որ ինքնիշտինքյան լուծվում է, էլի հոգուտ Հայաստանի, էլի սա էլ որոշակի ուրեմն ազդեցություն ունենում է։ Մենք հետո վերջում իհարկե էլի մի անգամ կփորձենք ամփոփել, թե ինչու ի վերջո ստացվեց այնպես, որ մենակ հենց Սյունիքը մնաց Հայաստանի կազմում, իհարկե նախնական պատասխանը հարցի ունենք, բայց էլի վերջում մի անգամ կամփոփենք։ Այս պահին զուտ փաստն եմ ասում, որ նորից այս Լեռնային Ղարաբաղի թեման է գալիս, շատ քիչ է մնացել են Կավբյուրոյի հայտնի որոշմանը, հա, որ ի վերջո Ղարաբաղը մնում է Ադրբեջանի կազմում, բայց հունիսի 21 թվականի դեռ ցած ակտիվ տարածում է, որ Լեռնային Ղարաբաղը վերջնականապես որոշվել է միացնել Հայաստանի հետ, եւ սա բոլշևիկյան քարոշչության շատ կարեւոր մասից է, որը նաեւ Սյունիքում իր ազդեցությունն է ունենում։Ամեն դեպքում որոշում է կայացվում պայքարը շարունակել եւ Նժդեհը իր մարտավարությանը, իր մարտավարությանը ուրեմն հավատարին, որտեղ իր մարտավարության շատ կարևոր մասերից մեկն էր, որ ոչ թե պետք է պաշտպանվել այն իմաստով, որ սպասես, որ քո վրա հարձակվեն ու դու գործես, այլ պետք է ըստ իրավիճակի եւ հնարավորինս նախահարցակ լինել, այս մարտավարությունը աշխատել է տարիների ընթացքում, փորձված մարտավարություն է եղել։ Ինքը այս իրավիճակում նույնպես որոշում է դիմել այս մարտավարությանը եւ հունիսի 7-ին 21 թվականին հրաման է տալիս, որպիսի Վայոց ձորը վերագրավվի։ Այնտեղ, եթե հիշում եք, Վայոց ձորի մի փոքր մասը մնում էր ուրեմն Լեռնահայաստանի այս ձորքի վերահսկողության տակ, բայց մեծ մասը Եղեգնա ձորով հանդերձ այն ժամանակ Քեշիշկենք բոլշևիկները ուրեմն հետ էին վերցրել 21 թվականի ապրիլին։ Նժդեհ հունիսի 7-ին հրամայում է ուրեմն նախահարցակ լինել եւ նորից Վայոց ձորը վերագրավել։ Այս սրա ուրեմն տակ ինչ հիմքեր կար, նախ տակտիկական հիմքեր կային, որովհետեւ Վայոց ձորում բավականին պաշարներ կային զենքի եւ ընդհանրապես մթերքի, ուզում էին այս պաշարներին դիրանալ, որովհետեւ Սյունիքում խնդիր կար զենքի հետ էլ, մթերքի հետ էլ, բայց բացի այդ
ամեն դեպքում այդ հունիսի 1-ին Հայաստանի Հանրապետությունը հռչակելով Լեռնահայաստանը ընդհանրապես այս ծրագիրը կար, որ ընդհուպ մինչև Երևան շարժվել եւ նշել է հավատում է այդ պահին այդ ծրագրին եւ հրամայում է, որ Վայոց Զորը վերագրավեն, ուրեմն այդ հրամանը չի կատարում, չի կատարում Կուռոն Թարխանյան, չի կատարում Յապոնը, ձգձգում են, Յապոնը նույնիսկ ասում է, որ բացահայտ ասում է, որ չեմ անի, բայց եթե շատ պնդեք, նոր է ժամանակ կանեմ, մի խոսքով ձգձգվում է իրավիճակը մոտավորապես մինչև հունիսի 14-15, երբ էլի վերջնական հրաման է գալիս Նժդեից, որ անցեք այս գործողությանը, և այս գործողությունը իրականացնում են, հաջողության հասնում են, մի քանի օր տևում են ճշտակռիվները, բայց հաջողության են հասնում, այդ բոլշևիկյան զորքերը հայկական հիմնականում այդ պահին զորքեր են լինում Վայոցում, հայկական բոլշևիկյան, դրանք առանձնապես դիմադրություն չեն ցուցաբերում, ճիշտ է, որոշ տեղերում կա դիմադրություն, մոտավորապես հունիսի 16-ից մինչև հունիսի 21-ն են տևում այդ կռիվները, և ըստ էության ամբողջ Վայոց զորը նորից Լեռնահայաստանի ուժերը վերագրավում են, մինչև հունիսի 21 թվականի կրկնեմ, այստեղ զորքի մեջ այդ հաջողությունից հետո, հաղթանակից հետո բավականին մեծ տենց ոգևորություն է տարածվում, նույնիսկ ասում են, որ զորքը հավաքվում է ուրեմն Եղեգնաձորում, զորքը շարքայինները ավելի շուտ, այսինքն պահանջում են շարունակել մինչև Երևան, բայց սպայությունը դա իրատեսական չի համարում, Նժդե ինքը հրաման է տալիս, որպիսի այս ուրեմն շարժվեն դեպի նոր Բայազետ, այսինքն այսօրվա Քյավառ, և դա էլ վերագրավեն, բայց այս հրամանը նորից հրաժարվում են Կուռոն և Յապոնը կատարել, ասելով, որ դա բացարձակ անիրատեսական է, որ նաև իրենց ունեցած ուժերը, իսկ այստեղ այս պետք է ասեմ, որ այստեղ գործող ուժերը այս Վայոց զորի ճակատում, դրանք հիմնականում այդ Երևանյան ուժերն են, այսինքն փետրվարին ապստամբության ժամանակ Երևանից այստեղ նահանջած և հաստատված զորքերն են, բուն սյունեցիները չեն, այդտեղ կան սյունեցիների ջոկատներ, բայց քիչ են, և փաստարկում են նրանով, որ եթե մենք մոտենանք արդեն նոր Բայազետին Երևանին, այդ զորքը պարզապես ցրվելու է, ինքը մոտենալու է իրատներին, ցրվել է, չի ուզում կռվի այս Երևանյան զորքը, և համենայն դեպս այս հրամանը նոր Բայազետ դեպի շարժվելու Նժդեի չի կատարվում, ինքը Նժդե այդ ժամանակ նույնպես որոշակի գործողություններ Սյունիքի սահմաններին է իրականացնում, հատկապես մտնում է ուրեմն Բարգուշատի շրջան, թրքաբնակ շրջան, դա Ղափանի Գորիսի սահմանին է, և այնտեղ առանց դիմադրություն չի էլ, այսպես ասած, լինում, հակառակը տեղի բնակչությունը, թուրք բնակչությունը մի քիչ էլ անակնկալի եղած աղուհացով դիմավորում է, և դժդե այստեղ նույնիսկ թուրք կոմիսար է նշանակում իր կողմից, որ այդ շրջանը, այսպես ասած, կառավարի, սա էլ այդ ժամանակվա, այդ հակասական ժամանակվա բնորոշ հետաքրքիր նյուանս է, բայց ամեն դեպքում սա լինում է այս Վայոց զորի հաղթանակը վերջին հաղթանակը այս տեղության Նժդեի և վերջին հաղթանակը այս Զանգեզուրյան պայքարում, դրանից անմիջապես հետո արդեն Երևանում սովետական իշխանությունը, սովետական Հայաստանի որոշում է վերջնական ընդունում ուրեմն իր հերթին հարձակում գործել Սյունիքի վրա և վերջնականապես հարցը ռազմական ճանապարհով լուծել, երեք մեծ զորանում, մեծ, ասենք, համատաբար մեծ, հա, ճիշտ է, թվեր կան, բայց ես քանի որ այդ թվերին առանձնապես չեմ վստահում, ինչ որ թվեր այդ աղբյուրներում բերում եմ, դրա համար հիմա թվերը մեկը չեմ ասելու ձեզ, որքան էլ թվերը կարևոր են, համեմատաբար մեծ, ասենք, զորախմբեր է ստեղծում, երեք ուղությամբ, որպիսի մեկը ուրեմն Երևան Վայոց զոր ուղությամբ, մյուսը Նախիջևանից Սիսիան ուղությամբ և մեկն է Ղարաբաղից Գորիս ուղությամբ, պտի ուրեմն այս համատեղ ուժերով Սյունիքի հարցը ռազմական վերջնականապես լուծեն, և հա, բացի այդ, քանի որ այս Վայոց զորում շատ ծանր են տանում իրենց պարտությունը և զորքի այդ փախնելը ըստ էության շատ տեղերում առանց դիմադրության բոլշևիկյան զորքի տրիբունալներ են ստեղծում, որպիսի կարգապահությունը վերականգնեն, շատ խիստ գործում են այդ տրիբունալները, դե բոլշևիկները այդ գործերում ի տարբերություններով շատ լավ են եղել միշտ, այսինքն զորքի մեջ կարգապահություն վերականգնել շատ դաժան մեթոդներով, և դա անում են, հասնում են դրան այդ տրիբունալների միջոցով, գնդակահարություններ եւ այլն, որպիսի զորքի կարգապահությունը վերականգնի և զորքը շարունակի կռվել, այս իմաստով բոլշևիկները միշտ շատ, այսպես, սթափ և ռեալիստ են եղել, բոլշևիկները, նաև հայ բոլշևիկները, ի տարբերություն մերոնց ես նկատում եմ այն հայերի, որոնք անկախության կողմնակից հայեր են, որտեղ դե կներեք, դրանք են միակ իսկական հայերը, դրա համար ասում եմ մերոնք,
Եվ այս տրիբունալներն էլ իրենց գործնանում են, զորքը բերում են կարգապահության, դե բացի այդ արդեն որ սկսում են ռազմական գործողություններ, այստեղ արդեն մենակ հայկական զորամասերը չեն, ռուսներ, թուրքեր եւ այլն տարբեր տեղերից բոլշևիկ զորամասեր հավաքվում են եւ համատեղ այս գործողությունը Զանգեզուրի դեմ սկսվում են։ Երևանում էլ հունիսի 18-ին մեծ այսպես միտինգ են անում, բոլորը խոսում են, Մյասնիկյան, Մռավյան, մնացած բոլորը, եւ էլի այս միտինգում էլ ասվում է, որ այ որոշում է կայացվել Լեռնային Ղարաբաղը միացնել Հայաստանին, սա էլի այս նույն քարոշչական թեմայի որպես շարունակություն, որոշումը արդեն կա, ստորագրված է եւ հիմա մնում է մենակ Զանգեզուրի հարցը լուծել։ Զանգեզուրը արդեն այստեղ վերջապես ուղիղ ձևով արդեն այս շրջանում սկսում են ճանաչել նույնպես որպես Հայաստանի մաս, արդեն ասում են, որ սա Հայաստանի մաս է լինել, միանշանակ։ Մինչև այդ հիշում եք, նույնիսկ Գարնանային բանակցություններում այդ հարցին վերջնական ուղիղ չէին պատասխանում, հիմա արդեն ոնց որ այդ վերջնական այդ բանն էլ են տալիս, եւս մի ուրեմն բան են հղում Զանգեզուրին, որ ինքնավարություն է տրվելու շրջանին եւ այլն, ուրեմն բնակչությանը թույլատրվելու է նաեւ ինքնապաշտպանության այսպես ջոկատներ ունենալ, մի խոսքով տեղացիների, նույնիսկ թուրքերի վերադարձի հարցը ասում են, որ առանց տեղի հայ բնակչության համաձայնությամբ չի լուծվելու եւ այլն, եւ այլն, էլի խոստումներ են շրայլում այս ռազմական գործողության ծավալմանը զուգահեռ որպես քարոշչական սրա ապահովման մաս։ Հետո այդ խոստումների որ մասն են կատարում, որ մասը չեն կատարում, սա այլ հարց է, բայց այս շատ գետեր կան այնտեղ, ուղղակի ես հիմա բոլորը չպատմեմ, որտեղ մեծ մասը մեկա որևէ կապ իրականության հետ չունեն, չեն ունեցել եւ հետո չեն են լինելու իրականությունում, այդվում քաղաքական ազատություններ են խոստանում բոլոր կուսակցությունների համար, որոնք իմպերիալիստների հետ, այսպես ասած, չեն համագործակցի, մամուլի ազատություն են խոստանում, տնտեսական ազատություն եւ այլն եւ այլն։ Եվ սկսում է ուրեմն այս բոլշևիկյան արդեն նոր մեծ հարձակումը Զանգեզուրի ուղությամբ, ելի եմ ասում 3 ոնց որ ճակատում են շարժում, առաջինը հենց այդ Երևան Վայոց ձոր ուղությամբ է լինում առաջին ուրեմն շարժը, եւ պետք է ասել, որ այստեղ ինչպես որ շատ արագ Նժդեհի զորքերն են Վայոց ձորը գրավում, նույնքան արագ էլ կորցում են, նույնքան արագ բոլշևիկյան այս հակահարցակումը, մինչև հունիսի վերջ, այսինքն հունիսի 21-ին Նժդեհի զորքը, ու Նժդեհը անձամբ չէ այնտեղ, Կուրոյի Յապոնի գլխավորությամբ հունիսի 21-ին Վայոց ձորը վերագրավում է, մինչև հունիսի վերջ նորից ընկնում է բոլշևիկների ձեռը, եւ այստեղ էլի ոնց որ հայելային պատկեր է լինի, նույն ձևի շատ թույլ դիմադրություն, Երևանին այս զորքը չի դիմադրում, ոնց որ փախնում է, եւ սա դառնում է երևի վերջը արդեն, որովհետեւ սրանից հետո բավականին պարզ է լինում, որ դժվար լինելու դիմադրությունը շարունակել, համենայն դեպս այս զորքը նահանջում է, պարտվում է, եւ ընդհանուր միջով հուլիսի 1-ի կողմերը հասնում է արդեն Վայոց ձորի եւ Սիսիանի սահման, Վայոց ձորը վերագրավում են բոլշևիկները, դրանից հետո արդեն շարունակում են ռազմական գործողությունները, Նախճևանից էլ են մտնում Սիսիանի ուղությամբ, ուրեմն երկու ուղությամբ Սիսիանն էլ բավականին արագ Սիսիանի շրջանը տևում են իհարկե որոշ ժամանակ այդ մարտերը, հունիսի վերջից մինչև հուլիսի սկիզբ, բայց արդեն հուլիսի սկզբի են ամենասկզբի օրերի դրությամբ, կարծեմ հենց հուլիսի 1-ին Սիսիանի շրջանն էլ ամբողջությամբ բոլշևիկները կարողանում են գրավել, եւ այստեղ էլ արդեն դիմադրությունը գնալով նվազում է։ Նույն ժամանակ զուգահեռ փորձում են ուրեմն Օրդու բադիս Նախճևանից դեպի Մեղրի գրոհել, Մեղրի շրջան բոլշևիկները, բայց այստեղ առայժմ անհաջողություն են գրում, Մեղրին կամ Մեղրին կարողանում է դեռևս դիմադրել, դա երկար չի տևելու, միանգամից ասեմ, բայց այս փուլում դեռ կարողանում են դիմադրել, Նժդեհ փորձում է Սիսիանում ինչ-որ ձև դրությունը փրկելու, ինքը անձամբ մի պահ հայտնում է Սիսիանում, բայց հետո գնում է դեպի Գորիս Կապան, որովհետև այնտեղ են սկսվում մարտեր, Սիսիանի արդեն անկումից հետո Նժդեհը վերադառնում է Գորիս, հա, այստեղ մի հատ ընդմիջեմ, մի տոնց հետաքրքիր տարօրինակ բան ասեմ, էլի նաև քարոշչական բանից կներեք, որ ընդմիջում եմ, բայց ինքը բան է, էլի հետաքրքիր ա ու կարևոր է, ուրեմն այդ ժամանակ Պոլսի երկիր թերթում տպում են այնպիսի մի լուր, որ իբր այս Նժդեհի պայքարում իրեն աջակցում են քեմալականներն, ու սա բոլշևիկյան քարոշության մաս է ամենայն հավանականությամբ եղել, հատուկ այդ
լուրը տարածել են եւ հետաքրքիր է որ Քյազիմ Ղարաբեկիր Փաշան Անկարայի կառավարության անունից պաշտոնապես ուրեմն հերքում է տալիս այս լուրի որ մենք որևէ կապ չունենք այստեղ այդ պայքարի հետ մենք նժդեհին որևէ կերպ չենք օգնում հետաքրքիր է որ այս պաշտոնական հերքումը ինքը ուզում է տալ նաեւ անհանգստանալով որ այստեղ կարող է բոլշևիկների հետ հարաբերություններ սրվել Մի խոսքով, երբ որ Արթեն Սիսյանն էլ ընկնում է, ՆԺԴ-ը գալիս է Գորիս եւ ինքը որոշում է, որ Գորիսում այլևս Գորիսի դիմադրությունը Գորիսի շրջանում անիմաստ է եւ ժողովրդին ուրեմն հրաժեշտ է տալիս, ինքը անցնում է Ղափան եւ ինքը հավատում է դեռ, որ Ղափանի վրա հենվելով ինքը կարող է դիմադրություն կազմակերպել, ինքը այդ հավատով է գնում Գորիսից, Գորիսը առանց դիմադրության հանձնում է, որտեղ նաեւ Հիաստերության երկու կողմից հարցակում է գալիս, մեկը ուրեմն լաչին տեղ այդ ուղությամբ, մյուսը Սիսյանից, եւ ՆԺԴ-ը ինքը կրկնեմ ուրեմն գալիս է Ղափան, Ղափանի հանքեր, ժամանակ հանքեր էին ասում այդ հենց բուն Ղափան քաղաքին, Ղափան ընդհանուր Ղափան շրջանին էին ասում, բայց քաղաքին հանքեր էին ասում, եւ այստեղ ինքը դեռ հույս ունի որ կարող է դիմադրություն դինել բայց ուրեմն հավաքվում է Ղափանի ներկայացուցիչների ժողովը եւ ժողովրդից եւ հրամանատարներից եւ ՆԺԴ-ը տեսնում է որ ժողովուրդը եւ հրամանատարները դրամադրված չեն եւ պատրաստ չեն կռվելու ըստ էության այդպես էլ բաց ասվում է եւ այստեղ ինքը հասկանում է որ իր ծրագրերը իր հույսերը այստեղ նույնպես անիմաստ են Արդեն սկսում է նահանջը։ Հիմա ես չեմ ուզում շատ մանրամասն արդեն պատմել, որ օրը, որ որտեղ մտան եւ այլն, մի խոսքով Ղափանից արդեն Մեղրի եւ Մեղրից արդեն հուլիսի 9-ին ՆԺԴ-ը Արաքսը անցնում է, լքում է արդեն Սյունիքը, հասկանալով որ այստեղ դիմադրությունը այլևս անհնար է եւ ժողովուրդը բուն այլևս չի ուզում դիմադրի, եւ հուլիսի 9-ին Արաքսը անցնում է հուլիսի 13-ին կարծեմ նոր բոլշևիկները մտնում են Մեղրի, այնտեղ դեռ տեղական որոշ դիմադրություններ կան մինչև հուլիսի 15-ը, որովհետև որոշ հրամանատարներ դեռ իրենք իրենց ուժերով լեռներում որոշակի դիմադրություն են անում եւ հետո նույնպես մի մասը անցնում է Պարսկաստան, մի մասը ծրվում է գյուղերով եւ այսպես ավարտվում է Սյունիքի այս կռիվը, Սյունիքի այս պայքարը, որը 1919 թվականից ՆԺԴ-ի հրամանատարությամբ, որտեղ մինչև այդ էլ է եղել, բայց ՆԺԴ-ի հրամանատարությամբ 1919 թվականին սկսվել է, 1921 թվականի հուլիսին ավարտվում է։ Ավարտվում է այն պահին, երբ որ բուն ժողովուրդը այլևս չի ուզում դիմադրել, չի պատրաստում շարունակել պայքարը, Եվ այստեղ մենք տեսանք այս ընդհանրապես այս Սյունիքի պայքարի օրինակով, որ որքան էլ անձը կարևոր է, բայց ՆԺԴ-ի պես առաջնորդները, ղեկավարները իրենք ներկայացնում են նախևառաջ ժողովրդին եւ ժողովրդական ուժով են կռիվ արել։ Իրենք եղել են այդ ժողովրդը, ժողովրդական ուժի կազմակերպողը, բայց նաեւ իրենք ժողովրդից են կախված եղել եւ որ ժողովուրդը այլևս Ղափանի ժողովուրդը ընդհանրապես Սյունիքի ժողովուրդը այլևս չի ուզում դիմադրել, չի շարունակում դիմադրությունը, ապա այս դիմադրությունը ավարտվում է։ Մինչև այդ մենք տեսել ենք, որ այդ երկու շատ բուրըն տարվա մեջ, ընդհանրապես երկու տարի է, նույնիսկ երկու տարվանից էլ քիչ է, 19 թվականի աշնանից է սկսում ՆԺԴ-ի գործունեությունը Սյունիքում, 21 թվականի հուլիսին ավարտվում, այսինքն 1.5 տարի է փաստացին, շատ-շատ բաներ են տեղ ունեցել եւ շատ փայլուն հաղթանակներ են եղել, Եվ վերջին այս պարտությունն էլ անկումն էլ ըստ էության եղել է ոչ այդքան ճակատամարտով, որքան արդեն դիմադրության այս հոգեբանության մասով, հա, այսինքն երբ որ արդեն բուն ժողովուրդը համարել է, որ այլևս իմաստ չկա պայքարելու։ Այսքանով բուն այս հատվածը ավարտում ենք, ես ասացի, այսօր մենք չենք վերլուծելու, չենք գնահատելու, չենք ամփոփելու, ուղղակի տալիս ենք փաստերը։ Իսկ ամփոփումը անպայման կտանք, որովհետև իհարկե շատ կարևոր է այս թեման միատել վերջնական ամփոփել։ Ես իհարկե շատ կուզենամ նաև, որ երբևէ մեր պատմագիտությունը հենց այս վերջին երկու ամսվան նվիրված հատուկ մի աշխատություն լիներ, որտեղ ընդհանուր այս Սյունիքի պայքարին նվիրված աշխատություններ կան, հիմա ինչ որակի վատ, լավ, դա այլ հարց է կան, Բայց ես վերջի երկու ամիսը իրանք գուցե ամնահետաքրքիրն են, ամնահակասականն են
Եվ այստեղ շատ հարցեր կան քննելու, ես ինքս էլ եմ ասում շատ հարցերի պատասխաններ չունեմ, նախապես ասել եմ, կուզենայի, որ սա լիներ, միգուցե շատ լավ կլիներ նաև գեղարվեստական ավելի շատ բաներ լինեին, որովհետև ամեն դեպքում ինքը շատ հետաքրքիր փուլ է, շատ հետաքրքիր մի հատ շրջան է, ամեն դեպքում մեծ դրամա կա սրա մեջ, ֆորմալ իմաստով իհարկե պարտությամբ է ավարտվում, բայց եթե մենք ավելի սենց բան գնահատական տանք, դա հաջորդ անգամ իհարկե կանենք ավելի հիմնավոր, դա չի կարելի միանշանակ պարտություն համարել, եւ այսքան այսօր, մյուս անգամ ինչպես խոստացա, կփորձենք վերլուծել ամփոփել այս փուլը։